ինչ-որ կա լուրերից գիտենք, ինչ-որ դուք եք գրել, հետ ենք նայել, խնդիրը նրանում է, որ դա պարզ չէ իրանք ով են ինչ են, որ դա պարզաբանում չկա ոչ մի տեղից, բայց փաստը կար, որ զենք, զինամթերք, պայթուցիկ նույթեր, այդ դրանք արդեն, դա ինչ է նշանակում, Երևանում պայթուցիկ նույթեր, ու զենք պայրել է հասկացանք, լավ, որ մի տեղ, բայց պայթուցիկ նույթերը չհասկացանք, թե կամ գրանտամիոտը մուխան, չգիտեմ, ում դեմին գրվում, առաջի գծից ոնց կալ այդ դաժե տիպի զենքերը բերել պահել չէ։ Կերև այս ակը բացահայտվելի ով են, ինչ են, ինչ ծառայության են պատկանում, կամ ումն են պատկանում այդ մարդիկ, բոլորը կբացահայտվի։ Դե հիմա, մարդիկ դիմա, դե դեր պետք է բարձրի, թե որից էր իրանց, ատենց այդ տեսակի զենքերը, այդ պայթուցիկները, այդ ինչ-որ մի տեղ Երևանում պետք է պայթեր, չէ։ Այսինքն ինչ անաշխատում, դրանք մեր համար ով են։ Դաժե թե կողում ում էլ պայթաստել, դի թուրքը մինակարա Երևանում բան պայթաստել, ինչի մասն ախոս է։ Ես չեմ ճանաչում, չգիտեմ ու մասն ախոսք է, դրա համար չեմ կարա։ Ես մի բանից, որ չեմ իմանում, երեխի ջան, չեմ կարա ախոսամ, չեմ ճանաչում այդ մարդը։ Որ ճանաչի, գիտեք, որ կասեմ, ինչ-որ կա իրականում կասեմ, ես ուչ վախենալու կամ մտածել կամ էլ, ես կարդում, տեսել եք, որ ես ազատ չասեմ, ով ով ով։ Այդ էլ ինչ խոսում ենք, ուղղակի թերթերից, ինտերնետներից, բանից, ինչ-որ, ինչքանով, որ մենք, ասենք, գիտենք, էլ։